քարիշխալի շեմդեգ ու դազիանդա ես սախուրավեր ու ախատա գադայիտանաս ու թրիանած ձետ կրիշազ է։ Շիպերտան էրտա չվծվալետ կոչի պիցարի իրատքմա ունդան։ Միշաս ու թրիանդի սախուրավի գադախտիլի զաշի դեկեմբեր տախուրես խելոսնեմի մովիզեն էլ ագետես ու պալապերի մոգցես մադրուբլի վերտելի։ Հելոսյանմա իմ ուշավա ագեր ես միչի ակարզարը դկեմ դե վելոդեպիտ ամի սանազգա ուրեպաս հելպաս։ Ամսոպ էլ չիրամդելի սախլից դազիան դա ամ խելոսյանմա շի ասրուլա։ Հասաց միսաց է միակ Եգրե ուտխրամի, մաս ունդա միեցապուլ եմ միստույսած, մուշիստույսած։ Պրոցեդուրևի ախլարա սախուրավի ռազեց գույք ոս շիպերի հած մոգցես, ոտխմոցցալի շիպերի մոգցես։ Սակմարիսի իխոտխուարա։ Սավարով ուտավուս վերգետուտ, մուշավ ուտավուսակիցքը դա ուագավագետուտ։ Կատլևի ռոտիսվա։ Մուշավ ուտավուսակիցքսը։ Ապխոս ճամտավուտեպա, շեմանգամի ճամտավուտեպա, ու